Պարոն վարչապետ, երեք հարց ունեմ, քանի որ քիչ են գործընկերներս և ժամանակ էլ կա, եթե հնարավոր է երեքին էլ Ժամանակը 44 րոպե Եթե հնարավոր է։ Առաջինը, պարոն վարչապետ, Վաշինգտոնյան համաձայնություններից հետո Ադրբեջանի նախագահը և տարբեր պաշտոնյաներ օգտագործում էին Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, դուք տարբեր հարթակներից, այդ թվում միջազգային, արձագանքում էիք, ակնկալում էիք, պարզաբանում, թե ինչ են հասկանում այդ տերմինը օգտագործելով, հետո եղավ Կոպենհագենի հանդիպումը և կողմերը նույնաբովանդակ ձևակերպմամբ հայտարարություն տարածեցին, 3P նախագիծ ձևակերպումը օգտագործելով, բայց դրանից հետո էլ շարունակվեց կրկին տերմինի կիրառումը Զանգեզուրի միջանցք ձևակերպմամբ, Ադրբեջանի նախագահը դա արեց թուրքական պետությունների կազմակերպության նիստում։ Ես ուզում եմ հարցնել, հնչեց նաև արձագանք, որ դա չի վերաբերվում Հայաստանի տարածքին։ Ես ուզում եմ դուք հստակեցնեք, որ այս, որ դա չի վերաբերվում Հայաստանի տարածքին, սա արդյոք ադրբեջանական կողմի պարզաբանումն է, որ հայկական կողմը ակնկալում էր ստանալ։ Իրենք են ասել, որ դա Հայաստանի տարածքի մասին չէ։ Երկրորդ հարցը, պարոն վարչապետ, սահմանադրության փոփոխության հետ կապված Ադրբեջանը շարունակում է պարբերաբար հիշեցնել, որ Հայաստանը փաստաթղթի ստորագրման համար պետք է փոխի սահմանադրությունը։ Սահմանադրության փոփոխության հետ կապված և առհասարակ այս պահանջի հետ կապված դուք մշտապես պարզաբանել եք, որ չի պարունակում Հայաստանի սահմանադրությունը որևէ տարածքային պահանջ որևէ երկրի նկատմամբ և նախկինում նաև արձանագրել եք, որ եթե այս տրամաբանությամբ շարժվենք, ապա Ադրբեջանի սահմանադրությունն էլ տարածքային պահանջներ է պարունակում Հայաստանի նկատմամբ։ Հաշվի առնելով, որ այս արձանագրումը ձեր կողմից եղել է և Ադրբեջանը չի հրաժարվում իր այս օրակարգից, հնարավոր է ինչ-որ փուլում Հայաստանը ևս բարձրացնի Ադրբեջանի սահմանադրության փոփոխության հարցը։ Եվ մի ներքաղաքական հարց, Սամվել Կարապետյանի ուժի հետ կապված, որը նոր դեռ պետք է ձևավորվի, կարծես թե, բայց արդեն փորձագիտական տարբեր շրջանակներ կարծիքներ են հնչեցնում, որ այս ուժը չպետք է գրանցվի։ Դուք հետևել եք այս ուժի հետ կապված գործողություններին, գործընթացներին, տեսնում եք պատճառներ այդ ուժի չգրանցման համար։ Շնորհակալ եմ։ Առաջին հարցի հետ կապված մենք պաշտոնական, առաջին հարցի հետ կապված դուք ինքներդ հիշատակեցիք Կոպենհագենի հանդիպումից հետո երկու կողմերի կողմից տարածված հաղորդագրությունը։ Ես առաջարկում եմ, որպեսզի ամեն ինչ ճիշտ լինի, մենք հարցերը մեկնաբանելիս հենվենք ոչ թե բանավոր քննարկումների, այլ գրավոր թղթերի վրա, որովհետև մի կողմից, այո, եղել են քննարկումներ, և եթե չեմ սխալվում, դրա վերաբերյալ էր, մենք տեղեկատվություն տվել ենք, մեկնաբանություն տվել ենք, որ այո, եղել է քննարկումներ, բայց ես չեմ ուզում բանավոր քննարկումների վրա հիմնվելով ձեր հարցին պատասխանեմ, որովհետև դրա համար կա տարածված երկու կողմերի կողմից պաշտոնական հաղորդագրություն։ Ինչը ասում է այդ պաշտոնական հաղորդագրությունը։ Հաղորդագրությունը ասում է, որ քննարկվել է կոմունիկացիաների հարցը և TRIP նախագիծը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն երկու կողմերը այդպիսով արձանագրել են, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա TRIP նախագիծ, և հետևաբար այս հենքի վրա մենք տալիս ենք ձեր հարցի պատասխանը և լրացուցիչ վերահաստատում ենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բացի Խաղաղության խաչմերուկ և TRIP ուղի նախագծերից ուրիշ նախագիծ չկա և չի կարող լինել։ Եվ ես արդեն ասացի, որ հաղորդագրությունը տարածել են ովքեր՝ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանի Հանրապետությունը տարածել են Ադրբեջանի նախագահի և իմ հանդիպման արդյունքներով։ Էլի ուզում եմ, ինչի եմ էսպես պատասխանում ձեր հարցին, և նաև դրա հետ կապված բազմաթիվ հարցերի, հասկանում եք, որովհետև թեման ինքը անընդհատ քննարկվող է, և ճիշտ սկզբունքը հենվել գրավոր թղթերի վրա, որպեսզի չպարզվի, որ որևէ մեկը էսպես է ասել, թե այնպես է ասել, այսինքն ինչ որ թղթի վրա գրված է, թղթի վրա գրված է։ Ինչ որ մեկը ասել է, մյուսը լսել է, գուցե թե ինչ որտեղ ինչ որ մեկ մի բան ճիշտ չի ձևակերպվել, մյուսը ճիշտ չի հասկացել, արձանագրված է թղթի վրա, և ընդհանուր առմամբ ես կարող եմ ասել, որ գոհ եմ նաև Կոպենհագենի մեր քննարկումներից եւ ընդհանրապես մեր շփումներից եւ ընդհանրապես խաղաղության ինստիտուցիոնալացման ճանապարհին կատարվող աշխատանքներից։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ դա անառարկելի փաստ է, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն է հաստատված, խաղաղություն է հաստատված։ Ընդ որում ես ասեմ, թե չասեմ, ես կարող եմ ասել, ես կարող եմ չասել, դա իրողություն է եւ այդ իրողությունը կարծում եմ նույնիսկ դժվար է չնկատել։